Արջապնյակ վարչական շրջանի Ֆուչիկի փողոցն է։ Երևանի քաղաքապետի կարգադրությամբ հունիսի 21-ից էքսկավատորները գործի անցան և սկսեցին ապօրինի կառույցների ապամոնտաժումը։ Հունիսի 23-ին ապամոնտաժված շինություններից մեկի կառուցապատողը Արշակ Մալխասյանն է։ Նա վստահեցնում է, որ շինարարությունը սկսել է մեկ ամիս առաջ և շինությունը կառուցել է ոչ թե մեկ գիշերում, ինչպես ներկայացվում է, այլ մեկ ամսում։ Եկել են առանց որևիցե մի հատ թուղթ ցույց տալու քանդման որոշման, եկել սենց բեսպրիզը լավարի քանդել են։ Իրանք ինքնաս ներկայացած բանդայով, ոնց որ մեզ ներկայացնում ենք բանդա ենք, մենք բանդա չենք։ Վերել եմ թղթերը, տվել եմ, որ ձեզ թուղթ եմ տալիս, որ կասեցեք ձեր գործողությունը։ Ասում են մեզ չի հետաքրքրում այդ թղթերը, պայիկ, այդպես կբողոքես, մենք պետք է տարակտերով փշրենք։ Մեզ այտենց հրաման են տվել։ Արշակի խոսքով ապամոնտաժելու համար իրեն պատշաճ ժամանակ չի տրվել, ինչի պատճառով մեծ վնասներ է կրել։ 15 միլիոն դրամի ծախս են կարել, 15 միլիոն դրամն էլ եկել փչացրել են սա։ Դեմից ծախսը արա 2 միլիոն դրամ, թվասին դեսի 2 միլիոնի բաց գային քանդեին։ Երկու անգամ վրես ակտ են գրել 4-4000 դրամով տարբեր օրեր։ Մի անգամ թաղապետարանը, մի անգամ քաղաքապետարանը։ Ինձ չեն զգուշացրել, որ գործունեություն մի արածն է։ Եկել են տուգանք են գրել, գնացել են։ Ես էլ իմ ինքնական շինության համար դիմում եմ տվել սեփականացման համար։ 2018 թվականից մինչև այսօր քաղաքապետարան ներկայացված դիմումը մնացել է անպատասխան։ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը արձագանքել է սեփականատերերի այն դժգոհությունը, որ իրենք դիմել են քաղաքապետարանին շինթույլտվություն ստանալու համար, սակայն մերժվել են եւ ստիպված են դիմել այդ քայլին։ Ներեցեք, բայց դա մոտավորապես նույնն է, թե ինչ որ մեկից ուզես իր մեքենան եւ չստանալով իր համաձայնությունը, արևանգես մեքենան, հետո որպես արդարացում ասես, ես ուզեցի ինքը չտվեց, ես էլ ստիպած գողացա։ Քաղաքային իշխանությունն է համայնքի սեփականությունը տնորինում եւ տալիս շին թույլտվություններ, եւ պետք է ցանկացած պարագայում ստանալ քաղաքային իշխանության թույլտվությունը։ Շինությունների ապամոնտաժման վերաբերյալ դժգոհություն են հայտնել նաեւ հարակից շենքերի բնակիչները։ Իմացի շենքի բնակիչ եմ, ինձ շատ հաճելի է, լուսամուտից նայում եմ, ասում եի, հազիվ այդ աղբանոցը վերացավ։ Վաղը միսօր էս մարդը փողեր մտելու պետական բյուջե։ Աշխատելու են մի 4 հոգի, 5 հոգի։ Քանի հոգի որ կաշխատեր, այդ մարդուց հարկ պահելու են, գնալու էր պետական բյուջե։ Ֆուչիկի փողոցում ապամոնտաժվել են ոչ միայն կիսակառույց, այլ արդեն գործող շինություններ։ Փաստացի կառույցը կառուցված է եղել, իր ավարտական վիճակին է ասված եղել եւ քաղաքապետարանը կազմել է վարչարարություն, տուգանել է կառուցապատողին 400,000 դրամով, բայց այդ վարչարարության ժամանակ չի եղել նաեւ քանդման որոշում։ Այսինքն փաստացի տվյալ քաղաքացին տուգանվել է, բայց իրեն քանդման որոշում չի ներկայացվել։ Դատապարտում ենք այսպիսի մեթոդը, որովհետեւ սա աշխատելու ձև չի, եթե քաղաքացին օրենք է խախտում, բնականաբար մեր կողմից դա չի ողջունվում, բայց քաղաքապետարանը լինելով պետական կառույց իրավունք ունի կոպտագույն սխալներ թույլ տալու, որովհետև բոլորս էլ լավ գիտենք, թե քանդման ինչպիսի ձևեր կան, նախորդ պետքա ցանուցվի քաղաքացին, տրվի ժամանակացույց։ Ես չեմ եղադրում սեփականատերերին, որովհետև ամենքեր փորձել են օրինական դաշտում մնալ, սակայն քաղաքապետարանի անգործությունը բերել է նրան, որ քաղաքացին որոշել է օրենք խախտել։ Երևանի ավականո ԲԱԿ խմբակցության անդամների խոսքով կառուցապատողի շահերի ոտնահարում է տեղի ունեցել եւ դատարանում վիճարկելով քաղաքացիները կարող են փոխհատուցում պահանջել։ Հայկ Մարությանը Facebook-ով դիմել է այն քաղաքացիներին, որոնք կրպակներ կամ ապօրինի շինություններ են կառուցել։ Նա կոչ է արել իրենց ձեռքով կանխել կամ վերացնել ապօրինությունը։ Քաղաքապետը նշել է, որ այս հայտարարությունը քաղաքացիները ընդունեն որպես եւս մեկ զգուշացում։ Սրանով եւս մեկ անգամ հնարավորություն ենք տալիս ձեզ ժամ առաջ ապամոնտաժելու ապօրինի կառույցները, երբ քաղաքապետարանից գան ձեր ապօրինի ռուսը քանդելու, այլևս ժամանակ չեք ունենալու, նշել է Հայկ Մարությանը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Գիրոյան, Էպիկենտրոն։